Ամիսներ առաջ թեժ քննարկումների կիզակետում Արամ Մանուկյանի արձանի տեսքն ու առաջարկված ճարտարապետական լուծումներն էին։ Այժմ արդեն արձանի տեղադրման վերջնական աշխատանքներն են ընթանում։ Արտաշես Շահաբազյանը քննադատություններն այդքան էլ չի կիսում, ասում է գեղարվեստական առումով արձան հաջողված է, վեհ ու ներշնչող։ Այն օրինական ճանապարհն անցել է հաստատման որպես նախագիծ, ի վերջո այս նախագիծը ճանաչվել է ամենալավը, եղածների մեջ ամենալավը։ Թեև արձանի վրա վերջին շտկումներն են կատարվում, այժմ նոր մտահոգություններ են իհայտ եկել, այս անգամ արձանի տեղադրման վայրի հետ կապված։ Քաղաքաշինության պետական կոմիտեն նախ հայտարարել էր աշխատանքները դադարեցնելու մասին, ապա մի քանի ժամ անց մեղմել էր դիրքորոշումը, սահմանափակվելով լոկ կոչով, իսկ պատճառն ըստ կոմիտեի քաղաքաշինական նորմերի խախտումներն են։ Ճարտարապետ Համլետ Մարտիրոսյանը հիշեցնում է, Երևանի քաղաքապետարանն ի սկզբանե որոշված տեղանքի համար է նախագծերի մրցույթ հայտարարել, իրենք էլ արձանի էսկիզներն այդ տարածքի համար են կազմել, բոլոր ճարտարապետական պահանջները կատարվել են։ Իրան ապամոնտաժել արդեն հնարավոր չի այն առումով, եթե ուզենանք պահպանենք։ Այսինքն մենք պետք է իրան ավիրենք, որովհետև իրան ապամոնտաժել եւ տեղափոխել թեորապես եւ պրակտիկապես անհնար է։ Մշակույթի նախարարության կողմից տեղադրման թույլտվություն չունենալու մասին հայտարարությունները ճարտարապետն անհիմն է համարում։ Մետրոպոլիտենի համալիրը հուշարձանների ցանկում ընդգրկված չէ, հետևաբար նախարարությունը միջամտելու իրավասություն չունի։ Ավելին, մատնացույց է անում տարիներ շարունակ վեր խոյացող հսկայական գովազդային վահանակը, մետրոպոլիտենի ետնամասում հսկայական աղբանոցն ու անհրապույր վիճակը, որի դեմ երբեք ոչ ոք չի բողոքել։ Հեղինակային իրավունքների խախտումներ Մարտիրոսյանը ևս չի տեսնում։ Մկրտիչ Մինասյան, որ համահեղինակն է, այսօր Ջիմ Թորոսյանը չկա, բայց Մկրտիչ Մինասյանը կա, ինքը եւ կոնստրուկտորը շինության, իրանք իրանց համաձայնությունը տվել են, իրանք համաձայնվել են այդ իրանց հեղինակած կառույցի վրա անել հետեւյալ արձանը։ Արձանի տեղադրման վայրի վերաբերյալ հանրային քննարկումներ սկսելու կոչերն Արտաշես Շահաբազյանը ժամանակավրեպ է համարում, ավելի վաղ է պետք դա անել։ Եթե մենք կոնկրետ վայրի հետ կապված խնդիր տեսել ենք, ես ուզում եմ նաեւ մասնագետների, այսպես ասած, կարծիքի հետ հաշվի նստել, բայց այդ կարծիքը պետք էր վաղուց ասել, այդ քննարկումները պետք է վաղուց լինեին։ Այսօր, երբ որ արձանը վերջնական տեսք է ստանում, այդ աղմուկը ինձ համար առնվազն անհասկանալի է։ Չնայած հնչած քննադատություններին, տիկինջեմային արձանի տեսքը դուր է գալիս, ապամոնտաժելու մասին հայտարարություններն էլ իրեն զայրացնում են։ Չի կարելի ամեն ինչը քննադատել, եթե տեղում է արձանը, ուրեմն թող մնա տեղում եւ շատ շնորհքով արձանա։ Ես շատ հավանում եմ եւ ընդունում եմ։ Արամ Մանուկյանի արձանի հեղինակ Դավիթ Մինասյանը վերջին հատվածի տեղադրման պահին անհանգիստ էր, սիրել է իր աշխատանք, սակայն հրաժարվում է խոսել։ Այդպիսի սովորություն ունի, Երևանը զարդարող այլ կոթողների դեպքում ևս խոսում է, երբ ամբողջական պատրաստ է լինում, իսկ մի քանի օրից Հայաստանի անկախության ռահվիրը Արամ Մանուկյանի արձանի պաշտոնական բացումն է լինելու։ Հայկ Սահակյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն այսօր։